Եվ սատանքնան հաճախ զորություններ է ցույց տալիս այդ խապխանքներով, դա կախարդությունն է, հմայությունն է, բայց այդ ամբողջը ընդդեմ Աստծո է, ով մերոնը օգտագործի այլ նպատակով բժշկության եւ այլն, նզովված լինի թե տվողը եւ թե կատարողը։ Մի ժամանակ կրոնավորը իրավունք ուներ գնալ դպրոց եւ օրհներ զավակներին, ծակոկներին, բայց այս վերջերը շատ խստացել է մեր վիճակը եւ ինձ կարգելվում է։ Իսկ դգիտությունը որպես այդպեսին, դա ամենամեծ զենքն է սատանայի։ Մարդիկ կան, որ գրամոլության մեջ տարապում են օր ու գիշեր, տանջում են իրենց եւ տանջում են նաեւ իր ընտանիքին։ Փորձեցի մխիթարական խոսքեր ուղղել, հանկարծ մայրը գոռաց. Ես խնդրեցի Աստծուն, որ իմ որդին ետ դառնա։ Ինչու իմ որդին։ Նրա